Շնորհակալություն, պարոն Հակոբյան, ճիշտ ասած, երբ խոսում ենք ձեր կենսագրության մասին, այնտեղ մամուլում էլ մի քանի տեղ տեսա, որ ինչ-որ իրարամերժ տվյալներ կան կապված 2011-ից 2016 թվականների հետ, որովհետև ինչքանով ես եմ հասկանում, այդ թվականներին դուք համ հանդիսացել եք նախագահի աշխատակազմի հասարակայնության հետ կապերի և տեղեկատվության պուակի կամ ինչպես ընդդիմադի լրատվամիջոցները հաճախային կոչում են ֆեյքերի պուակի աշխատակից, ինչ ես ի դեպ համարում եմ շատ վատ մոտեցում նման կերպ կոչելը, համ հանդիսացել եք այդ տեղի աշխատակից, համ հանդիսացել եք թվով միանգամից 4 ընկերությունների սեփականատեր, տնորեն, տնորենի խորհրդական։ Այստեղ իմ մոտ կազուս է առաջանում փոքրինչ, կխնդրեմ, որպեսզի պարզաբանեք հիմա վերջապես աշխատել եք այդ պուակում, թե առևտրային կազմակերպություններում։ Շնորհակալություն։ Կազուս ձեր մոտ թող հետ չառաջանամ, ես կարող եմ լինել 16 տեղ սեփականատեր, բայց աշխատեմ ընդհանուր մի քանի տեղ, որը չի գերազանցում, մեկ ու կես դրույքը։ Ես պուակում աշխատել եմ, եթե ճիշտ եմ հիշում, քառորդ դրույքով, եւս մեկ տեղ, ինչ որ եւս քառորդով, եւ մեկ դրույքով չեմ հիշում արդեն որտեղ, որևէ օրենք չեմ խախտել, աշխատել եմ այո նշված բոլոր տեղերում, այդ ժամանակ ինչ վերաբերվում է պուակի ֆեյքերի այդ ֆաբրիկային, դա ձեր օրոք է եղել, երբ որ ես այնտեղ աշխատել եմ, պուակը զբաղվում էր մի շարք հարցերով, այստեղ նստած է Անուշ Բեղլույանը, որը չի թողի սուտ խոսեմ Արիկ Սաղաթելյանի գլխավորությամբ, հիմնականում հակաադրբեջանական քարոզով էին իրենք զբաղված։ Շնորհակալություն։ Արձագանք։ Ճիշտ ասած, մի շարք լրատվամիջոցներ ևս պնդում են, որ մեր օրոքը իբր դա տեղի ունեցել, բայց Facebook-ում ու սոցիալական այլ ցանցերում տարբեր ֆեյքերի, տարբեր մեկնաբանությունները ձեզ սատարողում, ես չգիտես ինչի բախարակող լրիվ հակառակն են, այնուամենայնիվ ձեր կենսագրությունում նաև շատ կարևոր տեղ է հատկացված ազգային անվտանգության ծառայությունում ձեր աշխատանքին։ Պարոն Հակոբյան, ինչպես եք վերաբերվում, երբ ձեր գործընկերները պարբերաբար ես կամ են կայեկերպ հեգնանքով են խոսում են փաստի մասին, որ Արադ Միրզոյանը հանուն Հայաստանի Հանրապետության շահի, ինչ որ արդյոք համագործակցել է ազգային անվտանգության ծառայության հետ, այն դեպքում, երբ դուք տարիներով աշխատել եք ազգային անվտանգության ծառայությունում, դուք դա ընդունելի եք համարում։ Շնորհակալություն։ Ցանկացած մարդ ունի իր կարծիքը արտահայտելու, ես իսկ դուք տեսել եք ինչ որ դաշինքի միասնական դիրքորոշում այդ հարցով, դաշինքի անդամները տարբեր ձևի մեկնաբանել են, դա ինչու՞ն է խնդիրը։ Ավարտեցիք։